Ողջույն ընկերներ, լսվում է ձայնը, ձայնը հետ կապված նորմալ է, ամեն ինչ եթե նորմալ է, բլուսիկներ դրեք տակը, այսա, հա, ոնց ուտը սկսել ենք, այդ է նորմալ է, բլուսիկներ դրենք, հասկանանք ամեն ինչ նորմալ է, թե չէ, ու այսա կսկսենք, հյուրին կներկայացնեմ ես ամիկ չետո, լսարան աստիճանաբար հավաքվում, հա, դրա համար սկզբից չեմ ներկայացնում, որ ներկայացնեմ, հետո կմտնենք ասեմ ես սովոր, մենք բան ենք անում, շարք ենք սկսում, գլոբալ տնտեսություն պատրաստից հետո, պատրաստից առաջ, ինչու, որովհետև հիսպայդրության պատրաստը կան ունեց, ճակատամարտը կան ունեց կամ, պատրաստը չէ, ու ձայնի հետ կապված ոնց նորմալը չէ, լավ, խնդիրները մինուս դրեք կամ ինչ-որ ձև ասեք, ու մենք վստահ ենք, որ ինչ-որ շրջան հետո կրկնվելու է, կարող ունեն 30 տարուց, կարող ունեն 6 ամսից, կարող ունեն 5 տարուց, չեմ կարող ասեմ, կամ 25 տարուց, բայց ինչ-որ շրջան հետո կրկնվելու է, որտեղ մենք գործում ենք էթնիկ կոնֆլիկտ հետ, իսկ էթնիկ կոնֆլիկտները չեն ավարտվում, ինչը կողմից մեկը չի վերջանում, սենց ասենք, այդ պետք է մենք գիտակցենք ու շարունակենք այս դրա ապրել, ամրացնել մեր երկիրը։ Հիմա շարթի ենք սկսելու, տնտեսությունը պատրաստումից հետո, պատրաստումից առաջ խորագրով։ Այսօր այդ շարթի առաջի ոնց որ եթերն է, մենք այդպես պարբերաբար ամեն շաբաթ կունենանք ու նենց որ չի լսվում, գրում են, հա։ 1-1-2-1 լսում եք։ 1-1 Քեզ լավ կզգտեմ։ Հա, հա, մտուն նախսետ հետև էլի, հա։ Հա, դու էլ ես իմ թե։ Լակի թիվի, ձեր մոտով նայք, հա, ես իմ ինձով, հա, մոտեցնենք։ Չէ, ոչ, սորապել ալում է, ոտմալ ալում է, դե ես իչը պոսում եք էր մեզ մասը։ Ես կաշխատում ավելի ցածր պասել էր։ Չէ, նորմալ խոսա դու, նորմալ խոսա։ Այդպես, հա, հիմա շատ ենք սկսում, տնտեսություն պատրաստումից առաջ ու պատրաստումից հետո, ինչի, որ մի քիչ ավելի ադապտացված լինենք այս իրավիճակին և ավելի պատրաստ լինենք ըստ ծրա գործելու, քանի որ այդ չի կոլապս չի նշանակում պատրաստը, բայց նշանակում է որոշակի տնտեսական իրավիճակ և տնտեսական պայմաններ, որի շրջանակներում պետք է գործել և որոշակի տնտեսական կանոններ, որի համապատասխան պետք է գործել, մենք ես դրա մասին եմ խոսելու, խնդրում եմ տարածել ես հղումը, որ ձեր մոտ Facebook-ով և այլ չգիտեմ տեղերով, որ հնարավոր մեզ հետաքրքրող մարդիկ ու որ թեման հետաքրքրում միանան, ու մենք շաբաթ 1 այսպիսի հաղորդում կունենանք, 2, հա, հատես, շաբաթ 2 այսպիսի եթեր կունենանք, հուշեց ինձ Լիլիթը, այսպես, այսօր ամեր հյուրը Արշակ Ասլանյան, հա, Արշակ Ասլանյանն է, Արշակը շատ տարբեր ոլորտներում աշխատել, սկսած բանկայինից, այս պահի դրությամբ ամերիկյան, ոնց է ընկերության անունը, Revita, Revita ընկերության արևելյան Եվրոպայի ներկայացուցիչն է, Հայաստանում չի աշխատում, բայց տարբեր արևելյան Եվրոպայի տարբեր երկրներում աշխատում է, մեծ փորձ ունի արտադրությունների աշխատանքի հետ կապված, արտադրությունների օպտիմիզացման ոլորտում մեծ փորձ ունի և հիմնականում աշխատում է ճապոնական Կայձեն տեսության համաձայն։ Հիմա մենք այսօր կխոսենք այդ Կայձեն տեսության մասին ու կխոսենք տնտեսության օպտիմիզացման և արդյունավետության բարձրացման պրինցիպների մասին։ Միսից գլոբալ, եթե սահմանենք պատերազմական իրավիճակ տնտեսության համար, ոնց կսահմանեիր այդ։ Ինչ է պատերազմը և ընդհանրապես դժվար օրերը տնտեսության համար։ Կա այսպիսի մի միտք, որ իմաստությունը գալիս է դժվարություններին արճակատման ժամանակ։ Եվ գալիս է այնպիսի հզորությամբ, որ դու ոչ միայն ձգտում ես քո կորցրածը վերականգնել, այլ 1-2-5 քայլ լուրջ առաջ շարժվել։ Հիմա բոլորը գիտեն, թե ինչ է մեզ պետք։ Դուք կարող եք հարցնել ցանկացած մարդուկ, ասի պետք է ուժեղացնել տնտեսությունը, ուժեղացնել բանակը եւ այլն։ Այլ հարցը թե ԱԹՍ-ներ։ Հա, այլ հարցը թե ինչ, այլ հարցը թե ինչպես։ Առաջինը մտքիդ գալիս է, միտեղից փող աշխատեմ, գնեմ։ Հա։ Նու տեսանք օրինակներ, որ դա այնքան էլ որակով չի աշխատում, ավելի համել դե հնարավորությունները դու պետք է գնահատես։ Ավելի կարևոր է օգտագործել կառավարման այնպիսի տեսակներ, որոնք որ մեծ գումարներ չեն պահանջում։ Առավել ևս, այդ տեսության ինքը մոտ է գիտության, քանի որ աշխարհում գործում են Կայձեն ինստիտուտներ,
Եվ դա հենց մաքուր ճապոնական չէ։ Ամեն պետություն ունի իր ազգային կայձան ինստիտուտը։ Ծնվել է ոնց Ճապոնիայից, բայց հետո արդեն Ճապոնացիք այստեղ հանդիսացել են ագրիգատոր ավելի շուտ։ Իրենք հավաքել են տարբեր պրակտիկաներ աշխարհից եւ տեսել են դրանից որն է լավագույնը, զտել է եւ այստեղից ծնվել է, տարածվել է իմիջայլոց աշխարհով տարածվելուց ինքը մոդիֆիկացիա է նաեւ ենթարկվել։ Այսինքն Եվրոպայում երբ որ դա կիրառում են, դա չեն կիրառում ակուր ճապոնական տարբերակները, դրան ավելացնում են որոշ բաներ, ու գործիքների քանակը շատ մեծ է։ Ինչ է նշանակում կայձեն։ Կայձեն կազմված է կայ եւ ձեն այդ ճապոնական հիերոգլիֆներից, որոնք որ առաջին նշանակում է փոփոխություն, երկրորդը լավ։ Հա։ Ու մեր հայկական դբալավը տարբերակն է, այսինքն դու ամեն անգամ կատարում ես փոփոխություն դեպի լավացմանը եւ այդ ամեն մի կատարած փոփոխությունը կումուլյատիվ քեզ տալիս է այն արդյունքը, որը որ դու կցանկանայիր ստանալ։ Եվ դրա հնարավորությունները անվերջ են։ Ինչպիսի գործիքներ առաջին հերթին, որպեսզի դու հասկանաս, թե ինչն է քեզ խանգարում քո էֆեկտիվությունը բարձրացնելու մեջ, դրան գնահատում ես քո այն վայրը, որտեղ ստեղծում է արժեքը։ Հա։ Արտադրության մեջ դա կարող է հաստոցների կողքը լինել, շուրջը, շրջակայքը, օրինակ ռեստորաններում դա հաճախորդին սպասարկելու վայրերն են, խոհանոցն է, սրահն է, խոհանոցն է, այն վայրերը, որտեղ որ դու ստեղծում ես արժեք։ Դրանք հետո այս դեպքում այդ վայրը էս, օրինակ, չէ՞, էս ձեր վայրը, ձեր վայրը, հա, վայրը YouTube-ը, հա։ Եթե օրինակ բերենք այսօրվա տրանսլյացիայի, այն միջավայրը, որտեղ դու գտնվում ես, այն կապի միջոցը, որով դու հերարցակվում ես, այն պատկերի որակը, որը որ դու տալիս ես, պետք է փորձել ամեն օր դեպի կատարելության տանը, դեպի ավելի լավացնել, հա, ամեն օր։ Հա, դա քայլերից մեկն է, այսինքն առաջին հերթին դու սահմանում ես քո այդ վայրը, ճապոնացիք դա անվանում են գեմբա։ Գեմբա, արժեք ստեղծող։ Արժեք ստեղծող վայրը գեմբա։ Եթե արտադրամասում դա արտադրությունն է, վաճարտի սրահում, վաճարտի սրահում։ Հա, հա, հա։ Իրականում այն վայրը առանց որի քո գործը չի գնա, բայց այդ գործողությունը կատարելից բոլորը հիմնականում մոտ 80% կատարում են ավելորդ շարժումներ։ Հա։ Կան կորուստներ, դա կոչվում է մուդա։ Այսինքն դու հետազոտում ես գեմբան, որպեսզի գտնես մուդան եւ դա վերացնես։ Վերացնելով դու ստանում ես էֆեկտիվություն եւ դրա վերացման համապատասխան գործիքները նաեւ կայծանը տալիս է։ Հա։ Քո աշխատանքը առաջին հերթին գնալ գեմբա, այսինքն ներկա լինել այն մարդը, որը որ պետք է կատարի տվյալ փոփոխությունները, պետք է ներկա լինի գեմբայում, ինքը հետազոտի, տեսնի բոլոր աշխատանքների հերթականությունը, ստանա դրանց համապատասխան գործիքներ կիրառելով օպտիմիզացված տարբերակը եւ դա ստանդարտավորի։ Ինչ է տալիս ստանդարտավորելը, այն սովորական copy paste-ն է։ Պատկերացրեք դուք Word-ով ինչ-որ բան գրեցիք, ամեն անգամ save չեք անում։ Հա։ Հիմա մենք ստիպված ենք ամեն անգամ նույն բանը նորից գրել։ Եթե մի անգամ գրես, գրես ճիշտ, որը որ դու որպես տվյալ գործի մասնակից շատ հեշտ կտեսնես։ Իմիջիայլոց դրա տեսնելու գործիքներն է կա։ Կոչվում է visual management։ Դու այնպես միջավայր ես ստեղծում, որ դեֆեկտները երևա։ Դու կիրառում ես եւ ստանդարտացվում, ստանդարտիզացիա միջոցով տարածում ես բոլորի նկատմամբ դա։ Մի փոփոխությունը կարող է դառնալ 1000 եւ միլիոն, Ճապոնիայի դեպքում 120 միլիոն, որտեղ դրանք ամբողջ երկիրն է այդպես ապրում։ Հանում են այն բոլոր գործողությունները, որոնք արժեք չի ստեղծում, շատ պարզ հասարակ բանաձև է աշխատանքը։ Չի պահանջում լրացուցիչ գումար, որովհետև դու չես ավելացնում, դու հանում ես մաքսիմում մակրության վրա։ Ու դա կիրառում ես բոլոր ոլորտ, ինքը իրականում մակուր արտադրական ծրագիր է։ Բայց շատ հեշտ կիրառել է բոլոր ոլորտներում եւ ոչ բիզնեսից է դուրս։ Օրինակ դու հիվանդանոց ես կազմակերպում իր բժշկական անձնակազմով, այն հիվանդների շարժի հետ կապված, որ գնում ենք միշտ պոլիկլինիկա ու չգիտեմ ինչի, ժամ պայմանավորված հետո հերթ ես կանգնում։ Այդ դեպքում տեսեք, դա կարող է մարդնից կյանք փրկես, ինքը եթե դու կիրառում ես մեխանիզմ, որ այդ հերթը վերացնես, որը որ զուտ փոփոխությունների գրաֆիկի գծելու, գրելու, ջնջելու խնդիր է, այդ մարդիկ չեն կուտակում պոլիկլինիկայում եւ օրինակ վիրուսի տարածումը պակասում է եւ հետեւաբար մահվան ելքերը, այլ չեմ ասում բանակում դա ինչ էֆեկտ կտա։ Հիմա ի՞նչն է խանգարում, որպեսզի դու պարզ հասկանալի երևույթը, ի՞նչն է խանգարում, որ դա կիրառել։ Իրականում
Երբ որ դու մոտենում ես համակարգին եւ փորձում ես իրեն օպտիմիզացնես եւ 10 դրան կայձենի լուծումներ, միշտ գոյություն ունի ինչ որ մեթոդ, որը որ դու ապրում ես միջև այդ։ Դու ինքդ ոչ թե ինչ որ առանձին ուժեր կամ դու ինքդ էլ սկսում ես դրան հակազդել։ Դու չես ուզում թողնել քո հին ապրելակերպը եւ փոխվել դրան։ Առաջի գործողությունը ինչ որ պետք է անել, հաղթահարել մարդկանց մեջ դիմադրությունը, որը որ պարտադիր կա, դա գիտության գրքի մեջ գրած է։ Իմիջայլոց գրքի մասին, գրքի անունը կգրեք հղման մեջ, մարդիկ թող արդեն ծանոթանան, Գեմբա կայձեն։ Մասակի իմայի գրած գիրքն է, որի մեջ շատ մանրամասն, շատ հետաքրքիր է, ես պրակտիկայում կիրառել եմ։ Արշակը տվել է ինձ, հա տարել եմ ուժը վերադարձրել։ Այսինքն մենք այն միֆը, որ լսում ենք, ասում ենք ճապոնական է հրաշքը, ինչի պատճառով է, որովհետև մարդիկ ճապոնացիք ուրիշ կերպ են, դու վերցնում ես այդ տեխնոլոգիաները, կիրառում ես ցանկացած ազգի վրա, օրինակ Հայաստանի վրա եւ Հայաստանում ստանում ես ճապոնական ոլորտի գործերը։ Ու չի կարա դա չստացի, որովհետև ինքը տեխնոլոգիա, մաթեմատիկա։ Ես շատ կոմպոնենտներ ներդրել եմ ու ինքը աշխատել է։ Շատ լավ, շատ լավ։ Օրինակ ի՞նչ ես ներդրել։ Օրինակ պատկերացրու արտադրություն ունես, որտեղ գոյություն ունի պատրաստի արտադրանքի պահեստ։ Այդ պատրաստի արտադրանքի պահեստի իմաստը ո՞րն է։ Եթե դու կարող ես արտադրական հոսքագիծդ ես դասավորել ու արտադրել հենց այնքան, ինչքան պետք է բարձր եւ գնա հաճախորդներին։ Դե կարող ես չկարողես կանխատես այդ կամ։ Դու չես կանխատեսում։ Դու արտադրում ես հենց այնքան, ինչքան պետք է։ Եվ ո՞նց անել դա, դրան մոտ 30 գործիք կա, որը դու պետք է կիրառես։ Օրինակ գործիքներից մեկը կոչվում է 5S։ Ու ճապոնական բառերը չեմ ասելու, սեյրի, սեյկո, դա բան չի ասի մարդկանց, փորձեմ իմաստը նկարագրել։ Գործողություն համար 1-ով դու քո գեմբայից հեռացնում ես այն բոլոր իրերը, այն բոլոր, դա կոչվում է գեմբուցի, այն ամենը որ պետքա գործի համար, արտադրության համար։ Հեռացնում ես այն գեմբուցին, որը որ քո մոտակա 30 օրվա մեջ քեզ պետք չի գալու։ Ուղղակի ֆիզիկապես հեռացնում ես, տանես պահես, վաճառում ես, շփրտում ես, ոչ մի նշանակություն չունի։ Ուղղակի քո գեմբայում դա չպետք է լինի։ Երկրորդ գործողությունով դու մաքրում ես այն մնացած տարածքները, որ օգտագործվում է, որտեղ օրինակ հաստոսների վրայի դեֆեկտները մաքուր վիճակով շատ ավելի հեշտ է ներևում, քան խոսքի կեղտոտ վիճակով։ Նույնն էլ վերաբերվում է աշխատողներին, նույնն էլ վերաբերվում է անվտանգությանը, այսինքն դու բերեցիր, մաքրեցիր, մաքրած վիճակով հագցրեցիր աշխատողներին իրենց համապատասխան ճիշտ այդ գործին համազգեստը, դրանից հետո այդ ամեն ինչը, այն ինչ որ կատարվեց, ստանդարտավորեցիր ու տվեցիր դրա պերիոդիկ կատարման ինտերվալը։ Այսինքն այդ 5 գործողությունը հետևից արեցիր. հեռացնել, մաքրել, դասավորել, իրար հետևից որը որ բոլոր գործողությունները առանց կորուստների իրար հետևից դասավորել։ Ու դա ստանդարտավորել եւ այդ ստանդարտին արդեն հետևել միշտ։ Գործողություն, որը որ դու ոչ թե արեցիր, ստացվեց, այ ինչ լավ է, այլ դու պետք է անես անընդհատ։ Ուղղակի ինչն է մարդկանց սկզբի դիմադրությունից հետո փոխում էйֆորիա, փորձում են մարդիկ դիմադրել, հետո իրենց ցույց են տալի, որ այդ մեթոդները աշխատում են ու դրանով իրենք կարող են ավելի լավ արդյունք ստանալ, հենց նույն դիմադրողները դառնում են քո բրթող ուժը ու իրենք ստանում են դրանից համապատասխան էֆեկտներ, որովհետև իրենք մասնակցում են այդ պրոցեսին։ Ցանկացած կազմակերպության 100% երբ մասնակցում է կայձենին, այդ կազմակերպությունը հնարավոր չի, որ ինչ որ վնաս կրի։ Ինքը պարտադիր պետք է լինի տվյալ ոլորտի լիդերը հաստատ։ Այդտենց օրինակներ կան, էլի, նույն Toyota-ն, ճապոնական ցանկացած ֆիրմա վերցրեք, իրենք եթե կայձենով չեն աշխատում, այնտեղ այդտենց շատ ընդունված չի այն։ Իմիջայլոց շատ կարևոր մասը, որ այդ process-ին չնայած մասնակցումը առաջի հերթին հենց գլխավորը հիմնարկի ցանկացած պարտադիր անձամբ ինքը պետք է ներկա լինի, բայց այսօրվա օրինակ Հայաստանում եղած բիզնեսում, երբ որ բիզնեսը ամբողջովին կախված է բիզնեսի տիրոջ հմտություններից, փոխվում է ցանկացած, նու 90% հայկական հաջողված բիզնեսների վերցրեք, իրաց տիրոջը խնդրեք մի որոշ ժամանակ ուրիշ բանով զբաղվի, բիզնեսը սկսում է գնալ դեպի ներքև։ Իսկ այս մեթոդով կապչունի ով ղեկավարը։ Ավելի շատ ոչ թե կապչունի, ինքը օգնում է շատ լուրջ ձևի, բայց կգա մյուսը,
չի ընկնի, այն ինչ որ կա չի քանդվի։ Այդ մեխանիզմներից մեկը, գործիքներից մեկը, դա հենց պահպանումն է, դու սկզբից որ ստացար ստանդարտիզացիան, բայց ստանդարտիզացիայի պահպանման գործիքներն ես կիրառում արդեն։ Ու երբ որ ի՞նչ կա։ Մի օրինակ գործի ստանդարտիզացիայի պահպանում, քանի որ ստանդարտիզացիայի պահպանումը բիզնեսի Հայաստանի գլխավոր խնդիրներից մեկն է։ Ի՞նչ գործիք կա։ Մի գործիք։ Ստանդարտիզացիայի պահպանման համար կա կոչվում առաջինը SPDA, երկրորդը որը որ հերթական գործողություն է տալի, ես այս տերմինները հանեմ ասեմ, որ այս պինի առաջին տերմինն է կարապի գործողություն, առաջին տերմինը նո առաջի հերթին ցանկացած նորություն կամ փոփոխություն առաջի հերթին ոչ ստաբիլ է, ցանկացած համակարգ սկզբից ոչ ստաբիլ է, իրան պետք է ոչ թե փորձես միանգամից լավացնես, այլ եղած ոչ ստաբիլ վիճակը վերացնես, կոպիտ ասած եղած վատը հարթացնես։ Այդ գործիքով դու առաջի հերթին ստանում ես մի հատ կայուն իրավիճակ։ Դա կապ չունի լավա, վատա, ինչա, դա կայուն է։ Այդ կայունի վրա սկսում ես կիրառել արդեն փոփոխությունները։ Ամեն փոփոխությունից հետո ստանդարտավորում ես։ Երբ որ այդ առաջի շրջանը դու ավարտեցիր, մտնում ես երկրորդ շրջանը, որը որ արդեն էլ չի պարունակում իր մեջ այդ կայունացման գործոնը, միայն լավացումն է գնում։ Ու այդ ստանդարտները, որ դու կիրառում ես, քո գործողությունները մարդուղը հենց է կառուցված այն, ամեն գործողություն առաջ անգամ անելուց խառնում է, հիշեք, ավտոքշելուց առաջ անգամ ինչ էֆեկտեր կամ ցանկացած բան առաջ, հետո նայում ես, ասես ոնց կարա sense լինի։ Հա, սովորում։ Բայց երբ որ դու կրկնվող գործողություններ ես անում, ուղղի դ սովորում ա, դա կոչվում ա դինամիկ կարծրատիպ, ուղղի մեջ դա կառուցվում ա։ Ու այս բոլոր համակարգերը հենց կապված են մարդու ուղղի աշխատանքի եւ դրանք առավելագույնս օգտագործելու։ Քեզ շատ ավելի հեշտ է սև կետը գտնել մաքուր սպիտակ թղթի վրա, քան խառը լցրած բանի մեջ։ Հենց դրա մասին է խոսքը, էլի, որ դու պարզացնես մաքսիմալ։ Այդ դեպքում աշխատանքային վայրերում առաջանում են աշխատատեղեր, որոնք չեն պարունակում ինչ-որ հատուկ գիտելիքներ, որովհետև իրանց աշխատավայրը այնքան է ստանդարտիզացված, որ դու համար դժվար է ինչ-որ մի բան սխալանել։ Դու ավելորդ շարժում չես անում, դու նստած ես մի կետում, ամեն ինչ շուրջդ անգլերեն յուտառով դասավորած է։ Քո այն պահին, երբ քեզ պետք է տվյալ ինչ որ միջանկյալ product-ը, որ դու շարունակես, ինքը գալիս է այդ պահին քո ձեռքի տակ։ Մի հատ գործիք կա ստանդարտիզացիա հետ կապված, որը կոչվում է մի ստացիր, մի արա, մի փոխանցիր։ Շատ հասարակ միտք է, երբ որ դու ստանում ես որակին չհամապատասխանող միջանկյալ product, դու դա չես ընդունում, դու դրա վրա չես աշխատում, դա չես փոխանցում առաջ։ Օրինակ նույն եթե կանվերների մասին խոսքը գնում է, ճապոնացիք ասում են կանվերը որ չի կանգնում, ուրեմն սխալ է աշխատում։ Երբ որ կանվերը կանգնում է, անպայման քո այդ դեֆեկտը բոլորը տեսնում են, ինքը հետո էլ չի կրկնվում։ Դրանից հետո ամեն անգամ դու ուղղելով անցնում ես առաջ։ Նույն կերպ դու վարվում ես պրոբլեմների հետ։ Պրոբլեմները քո համար ոչ թե ինչ-որ մի բանը, որի մասին դու պետք է մտածես ու դարդանես, այլ պրոբլեմը ունի իր հստակ մեթոդիկան, մեխանիզմը լուծելու։ Առաջի հերթին դու հենց բաժարնի փակում ես այդ մասը, որտեղ քո վարվող մասն է։ Այսինքն սարաստում ես այլ նույն իրավիճակը, հետո սկսում ես հարցեր տալ, թե ինչու տեղի ունեցավ դա 5 անգամ։ Հետո ես գալի սկզնական այդ քննքրի պատճառին ուղում ես դա, ու այդ գործողությունը սարքում է ստանդարտը, ենթարկում է ստանդարտիզացիա, այլ դա երբեք չի կրկնվում։ Եթե դա վերափոխենք ավտոմեքենաների շարժվելուն, ցանկացած վատ վթարից հետո այդ վթարի պատճառը ամենասկզբնական պետք է գտնվեր եւ ուղղվեր, դրանից հետո արդեն այդ վայրում այդ ձևի վթար չի լինի։ Մեր բանը, չէ՞, ներդրենք տեղեր կա, որ մշտական վթար է լինում։ Հա, ասենք այն արծիվի մոտ սեվանը։ Հա, ամեն տարի։ Հա, եթե 5 անգամ հետ գաս ամենասկզբնական իրապատճառը, այտեղ ուղում անես, ոչ թե եկար մաքրեցիր ավտոները, հանեցիր, լվացիր, նորից շարունակեցի կամ չգիտեմ։ Հա, դի պատճառները պետքա վերացնել ոչ թե հետևանքներ, էլի։ Հա, մոտավորապես։ Պատճառները հետո բազմաթիվ բաներ կան, սահմանափակող երևույթներ կան, բոթլնեքերը, դե բոլորը գիտեն, բոթլնեքերը ամեն օր ավտոքշելուց տեսնում ես բոթլնեքերը։ Ու տեսնում ես, որ եթե այս մասում ավտո կանգնած չներ, դու այդտեղ շատ ավելի արագ կանցնեիր ու ամբողջ երթևեկությունը կբացվեր։
Այսինքն գործողությունը որ փող պետ չի դրա վրա ծախսել, այսինքն իր դասավորել, գրանցել, ձևակերպել, ավելորդ թղթաբանությունը հանել, բայց մցնել իր բիրկավորումը, որը որ քեզ օգնի կհեշտացնի գործդ։ Օրինակ պետության օրենքները ոչ թե պետք է լինեն օրենք, որը պետք է կատարես, այլ քո ապրելակերպից բխող, քո ապրելակերպը ստանդարտիզացիա ենթարկվող կանոններ պետք է լինեն, որը ոչ թե պետք է վախենաս չենթարկվես, այլ դու երջանիկ պետք է լինես, որ այդ ձևը կազմակերպած։ Առաջի հերթին պետք է մտնի հարգանքը, ու ոնց այդ հարգանքը մտնում, դու ինքդ պետք է մասնակցես այդ process-ին։ Դրա համար գոյություն ունեն գործիքներից մեկը, որը կոչվում է որակի շրջանակներ։ Այսինքն աշխատողները անկախ ռանգից, ստատուսից, անկախ իրենց պաշտոնից հավաքվում են որոշակի խմբերի, սկսում են իրենց գեմբաները լավացնել ու դրանով առաջարկներ են տալի։ Եվ որ իրենք այդ առաջարկները, դա էլ ճապոնացիք վերցրել են սովետական են ռացիոնալիզատոր սկեպիդլաժենիա կար ժամանակին, սովետի ժամանակ, այդ նույն, այսինքն իրենք ամբողջ աշխարհից են հավաքել, էլի։ Հա, բայց բանն ասենք սովետը ճապոնական էս մեխանիզմից է ինչ-որ բաներ վերցրել։ Մեկը մյուսին, հա, մեկը մյուսին, բայց սովետը շատ էֆեկտիվ է, ասեմ, եթե վերցնես հնան ինչքան աճ է իր 70 տարվա մեջ, Ամերիկայից շատ աճ է։ Այդ հետո ջարդեցին, բայց միջև այդ շատ մեծ թիվեր է։ Այդ ֆենոմենալ էֆեկտիվությունը հենց իրանք են գործիքներ։ Եթե այդ դաժանությունը դնես մի կողմ, գնահատես որպես համակարգ, համակարգը շատ մեկ միջև հիմա օգտվում ենք համակարգի տված արդյունքներից ու ասենց ասեմ շատ քիչ բան ենք վրան ավելացրել, ավելի շատ պակասացրել ենք։ Եթե Հայաստանում վերածվել է 800 հատ գործարան։ Ու չեմ հասկանում, ֆանտաստիկ վատ բան է, էլի տենդենցիա։ Այ դրա էտել պետք է անալիզ անես, 5 հատ ինչու հարցը տաս։ Հետ գաս, սկսում ես պատճառը գտնես, դա ուղես, այդ ամեն ինչ վեր մարդու կյանքում, ոնց որ իրա մարդ։ 5 անգամ հետ ես գնում։ 5 անգամ հերախոսը հենց հիմա նստեց, լիցքավորում էլ չունես։ Ինչու եղավ։ Որտեվ չէր դրել իսկա։ Կամ ամենավերջում էս հա, էս մոդելը հերախոսի փոխես ուրիշ մոդելի, որ երբեք այդ խնդիրը չունենաս, կամ ընդհանրապես նենց անես, որ հերախոսը քեզ պետք չգա այդտեղ, որ ինքը զարդ կայլ չուտի։ Այդ կարգի դու կարող ես լուծումներ ստանաս ու պարզացնես։ Մենք շատ բարդ ենք ապրում, իրականում ամեն մեկս մեր կյանքը մեր ձևի ենք դասավորում։ Երբ որ գնաս տներով ֆրաս պատեզներով նայես, պարզ երևում է։ Բայց երբ որ դա բերես մի հատ ընդհանուր կրկնվող երևույթի, իմիջիայլես դա մարդու ունիկալությունը արվեստի վրա ոչ մի ձև վատ չի կարա ազդի։ Դա ընդհանրապես հանում է այն, ինչ որ պետք չի։ Այդ աղբը մաքրել է պետք։ Ոնց մաքրել? 5S գործողությունով։ 5-ը քայլով դու ստանում ես իդեալական, հա, իդեալական մաքրություն։ Շատ լավ։ Կարծում ես, որ ինչու պատերազմի իրավիճակում գործելու համար ինչ-որ առանձին յուրատուկ բաներ կան։ Իհարկե։ Դու պետք է միշտ օգտագործես այն ռեսուրսները, որը գործես կարան արժեք ավելացնեն։ Տնտեսության առումով պատերազմական իրավիճակը ուղիղ ցուցում է, որպեսզի դու տնտեսությունդ փոխես ռազմարդյունաբերական ինդուստրիա մաքսիմալ, այսինքն դու քո տնտեսությունը երբ որ սկսում ես ոչ թե դուժել պատերազմից, այլ սնվել պատերազմով, ու կապչունի պատերազմի տակ մասը ավարտվեց, սառը շարունակվում է, ոչ մեկ չի կարա ինձ համոզի, որ սառը ավարտվել է, այդ սառի մեջ դու արդեն նույն պատերազմը վարում ես փառքաստու առանց մարդկային զոհերի։ Դու օգտագործում ես դա, քան որ կա դրա պահանջարկ, տնտեսությունդ փոխում ես դրան, եւ ինչքան շարունակվում է այդ պատերազմը, այնքան դու ուժեղանում ես։ Այդ դեպքում էլի ցանկացած արդյունք բերում է հաղթանակ, ուրիշ տարբերակ չկա։ Կամ էլ ինչ որ որոշ մասի սկսում են քո հետ արդեն հաշվի նստել այլ մակարդակով եւ քո կարծիքն էլ հարցնել որոշակի գործողությունները անելուց։ Դրանք բոլորը շահ կապված են մարդկանց ապրելակերպը, մարդկանց զբաղվածությունն, ավելորդ ինֆորմացիան, որ ֆորմա սոցիալական ցանցերն որը մուդա է։ Ես միջև եթերը քեզ ասացի, որ Facebook հերոսից մեջից ջնջել եմ ու բավականին ժամանակա նոյեմբերի 10-ից չեմ մտել։ Ընդհանրապես ինչքան ինֆորմացիա կա, որը իմ կյանքում արժեք չի ավելացնում, իմ առաջ շարժվելու, իմ զարգանալուն ոչ մի օգուտ չի տալիս, դա պետք չի։ Ափսոս այդ ժամանակը։ Մուդաներից, այդ կորուստներից ամենագլխավոր մուդան ժամանակի մուդանն է։ Ժամանակի մուդան վերացնելով շատ հետաքրքիր էֆեկտներ է ստանում։
մենք գիտենք, որ մեկին գումարած 1 հավասարա 2, արտադրության մեջ մի քիչ այլ է, որովհետև մի գործողությունից երկրորդ տեղափոխվելուց արանքում կա որոշակի կորցրած ժամանակ։ Այսինքն 1 գումարած 1 արտադրության դեպքում 2-10-20 է ստացվում։ Ինչքան դու այդ ինտերվալը փոքրացնես, ինչքան դու գործողություններից այն բանը, որը որ քեզ չի տալիս ոչ մի արժեքի ավելացում, դրանք վերացնես, այնքան քո մոտ կավելանա եւ էֆեկտիվությունը, եւ քո ստացած արդյունքը կլինի բավարար։ Միշտ հարց են չէ՞ տալի մարդիկ, որն է կարևոր, արդյունքը թե process-ը։ Ես այսպես ասեմ, մեկ առանց մյուսի չի կարա լինի, որովհետեւ դու process դասավորես, դու պետք է իմանաս քո վերջնական արդյունքը ուր ես գնում, բայց որակով process-ը տալիս է որակով արդյունք, միշտ։ Դու չես կարա անտեսես process-ը, կենտրոնանաս մենակ արդյունքի վրա, ասես ես այս թիվը ուզում եմ օրինակ բիզնեսում ստանամ ամսական, կենտրոնանաս մենակ դրա վրա, չի ստացվի։ Դու դրան հասնելու process-ը պետք է օպտիմիզացնես, լավացնես ու ստանդարտավորես։ Կարճացած չալարես, էլի այդ գործողությունները միշտ մենք ալարում ենք, ասում ենք դե գլուխ կհանենք, էլի դրա համար ամեն հարց լուծում ենք հնարամիտությամբ։ 28 տարի հող ենք պահել հնարամիտությամբ, այնպես քիչ լուրջ չէ, էլի։ Պետք է մոռանանք դրա մասին, քիչ սիստեմատիկ զարգանանք, էլի, այդ զարգանալու համար էլ կան որոշակի երկրների փորձեր, կան գրքեր, կան մասնագետներ, կան ինստիտուտներ։ Ու հույսով եմ Հայաստանում է կբացվի, կզարգանա մարդկանց կրթվելու Կայձեն ինստիտուտ, ինչքան գիտեմ, պատրաստվում է բացվի։ Հա, նո հենց կարողանա Կայձեն չլինի, որակ ինստիտուտ լինի։ Որակի։ Հա։ Պետական թե։ Չէ, Նիկան էր ասում, որ ուզում է բացի։ Նիկա։ Ձեր Մանթաշովի, ընդամենը Մանուկովը Նիկան։ Մանուկը, հա։ Հա, ինքնա շատ լուրջ մասնագետ է Կայձենի։ Հա, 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 դու կարաս մի անգամ էլ իրան հրավիրես, խորհուրդ կտամ։ Ինքը ավելի այնպես գիտական, ես մի քիչ պրակտիկն եմ տիրապետում, ինքն էլ է պրակտիկը շատ լուրջ տիրապետում ու գիտականը շատ ավելի լավ, քան ես, էլի։ Հիշեցրեք կան չէ։ Այսօր Մաքսիմուս ծեր պատվերը շատ լուրջ զանգեց։ Ինքը։ Իմ լավ ընկերն է, հա։ Հա։ Հարց ունենք։ Հարցերն երկու հարց ունենք։ Հա։ Պողոսյանի կողմից հարց է, ինչպեսի բարքեր է տրամադրում պետությունը սկսնակ բիզնեսների համար բացի գյուղատնտեսության ոլորտից։ Կողոպար չում եմ, ստեղ չում ես, տող զանին եք ունկ է նախարց, դու դիտես։ Չէ, ինձ այդ հարցը չի հետաք, չէ, դրա համար չգիտեմ, իսկ գտնել ինձ թվում դժվար չի, ինֆորմացիան բաց է, չէ։ Հաջորդ հարցը Արման Ատանյանի կողմից է, բարեձես, պապոսպապետ 1945 թվականի մայիսի սկզբին Բերդինի բոլոր ծառայությունները աշխատում էին եւ ամեն տանը միշտ կար առատ եւ թարմ սնունդ։ Ինչպես էին դա կազմակերպում գերմանացիները անգամ գործանան պահին։ Հարցը Կայձենի մասին չգիտեմ։ Չէ, այս ժամանակ չկար Կայձենը, Կայձենը առաջացել է հետո, բայց դրա կոմպոնենտները միշտ եղել են։ Մարդը միշտ էլ դառնացել է, դա բնական երևույթ է, դու միշտ է ձգտել ես քո կյանքդ լավացնես։ Թե ինչքան են կատարել գործը։ Հիմա 100 տարի առաջ մենք շարժում էինք, ենթադրենք, կամ մաքսիմալ 30 կիլովետր ժամարագությամբ, հիմա շարժում ենք 1000 միջինում 100 կիլոմետր։ Հա, միջինում կարելի է տենց էլ գնահատել ու կախված է թե տեխնոլոգիան ինչքան է զարգացել։ Հիմա տեխնոլոգիան զարգանում է ոչ միայն իրերի մեջ, նաև տեխնոլոգիան զարգանում է գործիքների մեջ, ինտելեկտուալ գործիքների մեջ, կառավարման եւ որակի ապահովման գործիքների մեջ, ու դրան կա բազմաթիվ գրականություն ու շատ ով կուզենա իր աշխատանքի էֆեկտիվությունը բարձրացնել, խորհուրդ կտամ փնտրել, գտնել, կարդալ ու կիրառել։ Օրինակ հեսա նայեմ իմ մոտ որ գրքերն եմ ես կարդում, խորհուրդ տամ, որտեվ հիմնականում դա գրականությունը ռուսերեն է, դե գլխավոր գիրքը ասեցի Գենբա Կայձենը, կարամ սենց էկրանի վրա ցույց տամ, տակ երկան այս այա դեմ ցույց տալի, չի երևում, լավ, անունները ասենք, եթե հետո պետք կլինի, հա, պետք է
Այս պետք է կարտեի կռվի սկսեց։ Հա, հեղինակը Մասակի Իմայն է։ Գեմբա Կանձեն։ Գեմբա Կայձեն։ Հենց այն Կայձենն է, որը կիրառում ես Գեմբայում, այսինքն քո արժեք ստեղծելու աշխատավայրում, վայրում, հա։ Շատ լուրջ օրինակներով է գնում։ Իմ կարդացած գրքերից շատ են, էլի։ Հենց այդ թեմայով շատ կա։ Տարբեր թեմաներով է, հիմնականում պրակտիկ հենց արտադրության հետ կապված, ինչ անես, որ քո հեսա դա գրքերից մեկը Ջեֆրի Լայկեր կոչվում է Դաո Տայոտա։ Տայոտան ֆենոմեն է դրա, այսինքն իրենք կայձեն կատարել են ոչ միայն իրենց գործարանում։ Եթե ցանկություն կա, մի երկու բառով ես կարամ Տայոտայի մասին ավելի մանրամասն ասեմ, էլի ժամանակին իրենք Ford-ից թույլ էին։ Ford-ից թույլ էին, երբ որ ուսումնասիրում են Ford-ի աշխատանքը, տեսնում են, որ Ford-ը աշխատում է քանակի վրա, այսինքն մաքսիմալ արտադրում, ու դրա համար ստիպված ալնում արտադրել մի մոդել, մաքսիմում 2-3։ Երբ որ իրանք վերցնում են եւ այդ քանակի փոխարեն մտցում են էֆեկտիվություն, այսինքն արտադրել ուղիղ այնքան, ինչքան պետք է, եւ ոչ միտեղ չկանգնեցնել ոչ միայն պատրաստի արտադրանքը, նաեւ մատակարարող խումբը, իրանք սկսել են Kaizen կիրառել իրենց մատակարարող ֆիրմաներում, այսինքն եթե ուզում ես դառնաս Toyota-ի մատակարար, դու Kaizen չունես, դու չես կարա դառնաս Toyota-ի մատակարար, որովհետև դու իր վերջնական արդյունքի վրա կազդես, իրենք process-ը ավելի խորն են գնացել։ Ու ստացել ուժեղացնում իրենց գործընկերները։ Հա, ընդամենը բրթող արտադրությունը, Ford-ը արտադրել է, լցրել է, բրթել է, ինչքան ստանոկը հնարավորություն է տվել, այդքան խփել է։ Հա։ Ինքն է վերցել, ասել է մի ոպե, բերեք քաշող անենք, ինչքան է պետք մարդուն, ինքը այսքան պատվիրեց, հա սկսեց քաշել, վերջնական միջև, հա, միջև վերջ, ու ամենասկզբից միջև մատակարարել վերջնական հաճախորդին, ամեն անցնելուց ինքը անցնում որակի սկողություն, որովհետև կա մի ստացիր, մի աշխատիր իր վրա, մի փոխանցիր առաջ գործիքը կիրառվում է։ Toyota-ի համարյա ցանկացած աշխատողի կողքը կա մի հատ կոճակ, որը սխման ամբողջ գործանակը անգնում է։ Շատ էֆեկտիվ գործիք է շատ։ Պատկերացնես, չէ՞, մարդիկ աշխատում են, ստանում են իրենց աշխատավարձը կատարած գործով ու կանգնում է։ Ինչի պատճառով էս խնդրեմ եկար, այդ խնդրը կերկա։ Մի հատ փոքր խնդրի պատճառով ինքը կանգնացնում է այդ գիծը։ Ու այդ գիծը կամ ամբողջ գործանակից խնդրեմը ինչի վրա է ազդում։ Կամ այդ մի հոսքը։ Այդ մի հոսքագիծը, որը որ քաշող է, այդ գիծը փափագում է, ինքը չի կարա քաշի, որովհետև կտրվում է։ Դա շատ լուրջ գործիք է, որը մի քանի անգամ կտրվելուց հետո ինենց են մարդիկ հետևում։ Այսինքն հարց կա, չէ՞, մարդուն ո՞նց համոզես, որ ինքը աշխատի ավելի սրտացավ եւ հա։ Դու ստեղծես մի պայման, երբ որ իր սխալը բերում է, ահա հանգիտ մարդկանց պարալիզես այդ մարդիկ իրեն չեն ների, էլի կարճացած։ Շատ հետաքրքիր, ու չի կարա չաշխատի այդ գործը։ Եթե չսեղմեց ինքը չկանգնեցես, կգնա վերջում դուրս։ Չէ, ինքը չի կարա փոխանցի առաջ, որովհետև մյուսը արդեն կիրառում է մի ստացիր, մի աշխատի վրա, մի փոխանցի։ Պատկերացրեք, քանի էտապ է անցնում ամեն մի դետալը։ Ու դետալը հայտնվում է հոսքագծի վրա այն ժամանակ, երբ որ ինքը պետք է, միջև այդ ինքը չկա։ Նու գործարանն է մտնում հենց այդ ժամանակ, ասենք։ Հա, միջև այդ արտադրում։ Օրինակ կա գերմանական մի հատ շատ լուրջ կազմակերպություն, որը կահույք արտադրում, Նոբիլիա է անվանում, իրենք պատվերով օրը 3000-4000 խոհանոց են արտադրում, պատվերով առանձին, մեկը մյուսից տարբեր։ Այդ գործարանի մատակարարներից մեկը պատմում էր, որ եթե իրենք մի ժամ ուշացնում են մեքենան, մասեր են մատակարարում այդ կար։ Տուգանքը 2 միլիոն եվրո է։ Սինխրոնիզացիան պատկերացրեցի։ Նու գերմանացիք հիմա ավելի շատ դա ռոբոտներով ու ավտոմատ բաներով են ստանում, ճապոնացիք հենց միջև հիմա շատ լուրջ օգտագործում են հենց մարդու աշխատանքը, որովհետև դու կարաս ունենաս մի ինչ-որ կոնկրետ դետալի լուրջ արտադրողականության հաստոց, բայց իրան մատակարարող մնացածը այդ ուժը չունենան, այսինքն դա իմաստը կորի։ Դու պետք է միշտ հավասարակշռես։ Դրա համար էլ գործիքներ կան։ Մուդայից բացի կա Մուրի եւ Մարա երևույթները, որը որ մեկը լարվածություն է, մյուսը
անկայուն աշխատանք, այսինքն մի անգամ ինտենսիվ աշխատեց ինչ-որ բան արտադրեցիր, մեկ է դու կանգնեցիր, այդ մառանա, մուրին լարվածություն է, այսինքն հա քեզ գալիս է դետալներ, դու հապտի փոխանցես, չես հասցնում, լարվում ես ու այդ լարվելու ընթացքը, այդ 3M-ը պետք է վերացնեն, մուդան կորուստները, մառան, անկայուն աշխատանքը և մուրին, որովհետև լարվածություն է տալի, այն կոչվում է 3M-ը, 3S-ով մաքրում ենք, 3M-ով կատարում ես դրա կատրելը գործում են, հա, որովհետև դու չես անում ավելորդ քայլ, դու ավելորդ գործողություն չես անում, իսկ մենք շատ-շատ ենք անում, իրականում մենակ կիրառելուց է երևում, թե ինչքան շատ ենք անում, մի ես խորհուրդ կտամ մարդկանց, ովքեր իրենց արտադրություններն ունեն, հիմա լսում են ինձ, վերցրեք ձեր հեռախոսը, ամեն հեռախոսի վրա կա այդ ժամացույցը, որ սխում ես վարկյանները հաշվում, գնացեք կանգնեք հեռվում ձեր գեմբաները, գեմբան որոշակ, գեմբան, ու հետևեք, թե ով ինչ է անում, ու վարկյանները հաշվեք, հետո այդ արանքից հանեք այն, որը որ ինքը ընդամենը շարժում է տարածքով, արժեք չի ստեղծում, ինքը ինչ-որ մի բան է փնտրում, գործիք է փնտրում, դե գործիքները իր տեղում չի, ինքը աշխատում, հա, մեր մոտ տենց է call center, ասենք CRM-ի վրա, չգիտեմ ինչ հարաբերություն դրում ես, թե գրանցում ես, հա, օրինակ այդ գործողությունը խոսել են հեռախոսով, հա, ապրես, դու որտե՞ղ ես ստանում քո, ինչն է քո մոտ ավելացնում քո փողը, երբ խոսում ես վաճառքում, հա, չէ, CRM-ի վրա որ գործանում, փողը բացարձակ չի ավելացնում, չէ՞, այդ երևույթը մուդա է, իրան պետք է հանել, դե հանել չես կարա, որտեղ հետո ըստ դրա որոշումը, հետո ինքը այդ մարդուն զանգի, ինչ ասի, ոնց անի, եւ այլն, ինչ փող, դա կարծրատիպ է, որ պարտադիր պետք է լինի դրած համբյուտերներ ու ինչ-որ ծրագրեր լի մեջ աշխատող մարդիկ կազմակերպում են սովորական բիրկաներով աշխատանքը, այնքան էֆեկտիվ, կապ չունի, կարաս սարկես 1000, բայց անպայման չի դա համբյուտեր ծրագրով էլ, դու պետք է հասկանաս, որ նա կոմոտ ավելի արագ, չէ, չէ, առանց համբյուտերներով չի ստեղ, ավոն մեկի հետ առանձին կոնտակտ, դու սկսեցիր այն, դու սկսեցիր ինձ պատմել այն առաջի этаպը, երբ որ դու փորձում ես կայձանանես, հա, միանշանակ դա տենց է, դու հիմա խոսում ես մի բանի մասին, որը որ դու չես կիրառը, դու ոնց կարաս հաստատ ասես, որ դա ավելի էֆեկտիվ է, հիմա ամբողջ աշխարհում CRM-ներով են աշխատում, ասենք ո՞վ է թղթերով աշխատում, ամեն դեպքում էլի բան, հետո ասենք խոսակցությունը ձայնագրվում է մարդու, օրինակ ուժ դեպքերում տվյալներն է ձայնագրվում, բանը գնացիք, հետո այդ դինումա որ մի տարի այդ մարդու հետ աշխատում է, հետ նոր գնում է մարդու, մի տարվա խոսակցությունը պահպանում է, հիմա ես քեզ օրինակ բերեմ, ես չեմ ասում այդ սոֆթը չլինի, հա, ես ասեմ դու այդքան մեջ ինչ ես գրում, եթե դու կարաս դրա մեջը գրես ընդամենը մի հատ թիվ ու մնա մի կոմ, մնացածը դու ունենաս արդեն այլ բաներով գրանցված, ու այդ պահին, երբ որ call center-ի աշխատող աշխատում ես CRM, դու պետք է նայես իր գործողությունից, որը հնարավոր է հանել, որը պետք չի, շատ հնարավոր է դու այդպես գործողություններ գտնես մի 80%-ը, ու տենց էլ նման հիմնականում էլ, ու մի հոգու մոտ դա գտնելով, այդ գործողությունների հերթականությունը դարձում է ստանդարտ ու փոխանցում ես մյուս աշխատողներին call center, այսինքն դրանց իրենց նկատմամբ կարաս կայձեն ամեն մեկին առանձին կիրառես, բայց ես մեկը նախ տարածում ես, հետո ու որոշ ժամանակը մեկ, երբ որ գտնում ես գեմբայում նայես աշխատանքը, դրանք թվերով գրանցես, ամեն ինչ պետք է թվերով լինի, դու թվերով հաշվեցիր, թվերով հասկացար, այդ էմոցիոնալ պահերը, վայ լավ կլինի, վատ կլինի, կամ քիչ կլինի, շատ կլինի, դնում ես մի կողմ, խոսում ես միայն թվերով, այդ կայձանի պրինցիպներից մեկն է, որ դու պետք է խոսես միայն թվերով, ինչ ստացար, համարվում է, որ բիզնեսի մեջ սկսվում է, երբ որ դու առաջի վճարը տվեցիր ինչ-որ մի հումքի կամ ինչ-որ գործողության համար, եվ ավարդվում է քո ցիկլը, երբ որ դու հաճախորդից ստացար վճարումը բավարարված իրա ծառայության կամ ապրանքի համար, ցիկլը դա է, եթե ցիկլը դու կարողանում ես կարճացնել, նշանակում է նույն գումարը կարողանում ես օգտագործել մի քանի անգամ, քո ինվեստիցիաների պահանջը երկու անգամ պակասում է, երկու անգամ կրճատելով այդ ցիկլը դու երկու անգամ պակասում ես ներդրումների պահանջը, օրինակ վարկերի տոկոսը, որտեվ քեզ պետք չի X գումար վերցնել, քեզ կես X գումարը պետք վերցնել բանկից, որպեսզի այդ գործը անես, դա կիրառել է ամեն տեղ, ընդամենը ուսումնասիրել, հասկանալ, կիրառել վիզուալ մենեջմենտը, աչքով տեսնել ու ուղումները մտցնել, մտցրեցիր ուղում, հետևից միանգամից ստանդարտավորում ես, հասկացա, հետաքրքիր է, հարց չկա, չէ՞, ոնց է որը, այսօր մի քիչ բարդ թեմա է, լայն, չէ, ես ասացի գիտական տերմիններով մի քիչ շատ եմ տալու, բայց կարելի է
լսել մի քանի անգամ, գիրքը կարդալ, հետո էլի նորից լսել, հա։ Հայաստան ո՞ր ոլորտերում է, որ տեսնում ես, որ այս սկզբունքները են աշխատում։ Ոչ, ծտում են։ Ոչ մի։ Ոչ մի։ Ոչ մի։ Բացարձակապես։ Միջազգայիններում էլ ունի՞ս։ Ну, միջազգայինների մոտ կան էլի կոմպոնենտներ, որոնք որ գալիս են իրենց մեծ լինելու համար պահանջված ստանդարտներով։ Հա։ Տեսնենք, HSBC բանկում աշխատել եմ, ես այդտեղի ստանդարտները լուրջ էին։ Շատ լուրջ էին ու դա հենց դրանով են մարդիկ 100 եւ ավել տարի աշխատում եւ եւ ոչ մենք գոյատեվել աշխարի 5 բանկերի մեջ հա միշտ մտնում ա դա։ Աշխարի 5-ի մեջ։ Միշտ։ Միշտ HSBC-ն շատ լուրջ է։ Իմիջելած նախկին խորթայինի տարածքում մենակ Հայաստանում մնաց, որտեղ բացվեց, փակվեց։ Հա, Ադրբեջանը բացվեց, փակվեց, Վրաստան բացվեց, փակվեց, Ուկրաինա բացվեց, փակվեց, Ռուսաստան բացվեց, փակվեց։ Այս մեր Հայաստանն ի՞նչն է առանձնացնում, որոնք բանկերը ծախում են Հայաստանը։ Հենց HSBC-ն ստանդարտները դրել է։ Առաջի բանկը, որը որ որակով ծառայությունը տվել է, դա էլ HSBC-ն, որտեղ օգտագործել է անգլիական Midland բանկի ստանդարտները, որը որ ինքը մեծացե մի քանի բանկ էլ է վերցրել, Ամոթեր Midland մնարանը սարքել HSBC, Hong Kong Shanghai Banking Corporation։ Ու միշտ իրենք աշխատում են 4 ստանդարտներով։ Ստանդարտների վրա փոփոխություններ կարող ես անել ու հենց նույն այդ, չգիտեմ, իրենք կարողանան կայձեն չեն դնում։ Հա, հա։ Բայց ես տեսնում եմ դա։ Ու չեն կարա, դու չես կարա գտնվելով Երևանում, Hong Kong-ում ունենաս ինչ-որ բիզնես, որը որ ստանդարտներով չի աշխատում, բայց ինքը նորմալ արդյունք է տալի։ Այն որ ասում եմ, որ քույրս տղանը կառավարում, որ քույրը տղան էլ պետք է ունենա գործիքներ, ինչով կառավարի էլի, թե չէ լրիվ ուրիշ ձև կգնա։ Այդ հայկական հնարամիտությունը պետք է մոռանանք, մենք լուրջ ավելի էլի այդ թեմաները զարգացնենք։ Պատրաստներ էլ դա, չէ՞, ընդդեմ համակարգչային աշխատանքը։ Շատ, նույն դեր համակարգչային էլ այդպես հզոր չէր, ուղղակի մերը շատ վատն էր։ Ու ինչ էր շատ վատը, որովհետև մենք հնարամիտ ենք մեզ կարծում, մենք գիտենք ցանկացած բան որ պատահի, մենք միշտ կարանք տակից դուրս գանք։ Ճապոնացիք անվանում են այն իրավիճակը, որը որ դու պետք է հաղորդես որպես վտանգավոր, հեսա կարող է ինչ-որ մեկին վնաս լինի, ոչմե խիարի report։ Այս ճապոներեն այդ բառը խիարի է։ Հա, ի՞նչ է կատարվում։ Հա։ Այսինքն դու այդ կայզանի գործիքներից մեկն է, եթե դու տեսնում ես մի տեղ, որտեղ հնարավոր է մարդը տրավմա ստանա կամ ինչ-որ վնաս ունի, հրդեհ սկսի ինչ-որ բանալի, դու պետք է այդ report-ը տաս։ Ի՞նչ է կատարվում։ Երբ որ այդ report-ը չեն տալի, կատարման ինչ որ Հայաստանում այսօր մենք տեսնում ենք ամեն օր, բացում ենք Շամշենկոմ, մտնում ենք տարբեր տեղեր, ներողություն, մտնում ենք տարբեր տեղեր, որտեղ որ տեսնում ես թե հիվանդությունից մարդկանց կորուստները, թե ու բացի դրանից ընդհանուր այն վայրը, որտեղ որ դու ստանում ես մի հոգի վնասված, ըստ թեորիայի դա 29 հոգու թեթև վնասվածք է եղել եւ մոտ 300 հոգի չորձով պլստացել են, չեն վնասել, բայց այդ վայրով անցել են։ Այսինքն դու ոչ թե այդ խնդիրը լուծելով դու մոտ 400 հոգու ապահովում ես։ Դա ցա բանը ալնում էլի, մուլտիպլիկատորի էֆեկտը կա այդտեղ։ Անպայման, անպայման։ Մենք դետակտիվիզի է, ապստեն մեր խորհրդանշումներից մեկը այն է, որ մենք կարծում ենք, որ մենք հնարամիտ ենք։ Չէ, մենք իրականում հնարամիտ ենք։ Մենք իրականում հնարամիտ ենք, բայց դա քիչ է, դա քիչ է, դա առաջի քայլն է խնդիրը լուծելու։ Դու սկզբից հնարամտորեն փակում ես այդ պահին հրդեհվող մասը, այդ պահին վնաստրվող մասը փակում ես, բայց երկրորդ քայլը, որ դու պետք է անես, հետ գնաս դրա սկզբնապատճառը ուղես, դու չես անում։ Որտե՞ղ մտածում ես, դա մի անգամ է կլինի, էլի կփակեմ։ Ես օրինակ մի հատ 01 ունենք, առանց մի pedal քշում էի ցանկացած, առանց գազի pedal, առանց տորմոզի, առանց կոնուսի էլի։ Ձևս սովորել էի։ Պետք չէ էլի, տենց չի կարելի, դու պետք է այդ ավտոն կանգնացնես, կամ փոխես, կամ նորոքես, կամ ընդհանրապես չքշես, եթե չի ստա։ Բոլոր տարբերակներն հնարավոր է։ Ուղղակի վտանգը չպետք է լինի, դու նախորոք պետք է իմանաս ինչը կարա վնասի բերի։ Պարտության պատճառներից մեկը բաներ անկազմակերպությունը, չէ՞, հիմնական պատճառը, իմ կարծիքով, դա պատմեմ բանի Շվեդիայի օրինակով։ Շվեդիան եղել է շատ մեծ կայսրություն, շատ մեծ։ Իրանք այդ կայսրությունը ունելու ժամանակ ահավոր տարապել են։ Երբ որ ինչ-որ մի պայի
ազգովի որոշել են, որ մոռանան այդ դրսի մեջ մի փոքր իրենց պետության մեջ կենտրոնացել են ու իրենք ներսն են զարգացրել, իրենք դարել են աշխարհի ամենաերջանիկ երկրներից մեկը։ Մենք մեր Շվեդիայի հետ չենք կարող համատվենք, բայց այն ինչ որ կատարվում է, եղել է մեր կայսրապաշտական ինչ որ ուղղություններ։ Բայց ինչ, բայց միտքը որն է։ Պետք է գնանք հարավան երկրներին գրավենք մենք։ Մեր քուչուրիկ մեր տավաստեր ենք ազատել։ Այսինքն երբ որ դու գալիս ես ինչ որ մի պայի կենտրոնում ես քո ներսի խնդիրների մեջ, այլ ոչ թե մտածում ես թե դուրս ինչա կատարվում եւ ինչ կարաս դուրս անես, լավ, կայսեր բառը սխալա, բայց դուրսը չենք մտածում ինչ կարելի է պրոբլեմ։ Չէ, հիմա արդեն դու ամփոփում ես ներսը, հիմա էլ դու բան չունես այլ մտածելու։ Միշտ եղել է սենց, դու ունես ես խնդիրը, ես խնդիրը քեզ ստիպում է դասավորել ես դրա կո գործողությունները։ Հիմա չունես այդ խնդիրը։ Հիմա ունես այլ խնդիր, որը հաստատ այն չի, ինչ որ ունեի իր միջև այդ։ Ու դու պետք է աշխատես դրա վրա։ Իսկ դա ավելի շատ ներսն է, քան դուրսը։ Դուրսը մենք բան չունենք անելու այս պահին։ Չգիտեմ ինչքան ժամանակով, բայց մի որոշ ժամանակ մենք ունենք այդ պետք է շատ էֆեկտիվ օգտագործել, ժամանակի մուտքն վերացնել, գործել հենց այս պահին։ Ու պետք չի, որ ինչ որ մեկը դա կազմակերպի։ Ամեն մարդ իր տեղում, իր առօրյայում, իր շուրջը դա կիրառի, արդեն դրանք կգումարվի մեկը մյուսին, կդառնա շատ լուրջ էֆեկտ թե տնտեսության վրա, թե մարդկանց ապրելակերպի մակարդակի վրա, եւ թե մարդկանց վերջապես հասկանալի կլինի իրենք ինչ են անում, միջև երբ են անում, ինչպես են անում ու ինչ են դրա դիմաց ստանում։ Բոլոր հարցերի պատասխանները կարա լինի, բայց ժամանակի ընթացքում համբերություն, աշխատանք, անընդհատ լավացում, ամեն անգամ դու պետք է մտածես, այսօր ես ինչը լավացրեցի երեկվա նկատմամբ, ու դա անպայման գրանցես քեզ որպես բոնուս։ Ստացար, ձևակերպեցիր, կարում ես տարածես։ Շատ լավ։ Հարց ունենք։ Չունենք, չէ՞։ Հա։ Բան ասեմ, ասենց մենք հայտարություն անում մեր կողմից, այն մարդիկ, ովքեր որ ուզեն իրենց բիզնեսը մի քիչ լավացում մտցնեն, կամ չգիտեմ, կամ ուզում են բիզնեսով զբաղվեն, մենք մոտակա միջոցառում ենք։ Մի բան, երբ էր դեկտեմբերի 11-12-13, այդ 3 օրը բան ունենք, կոնցենտրատ ունենք, հերթական տարվա վերջի կոնցենտրատն է, այս ֆորմատով երկու օր չենք անում, սակայն փոխվի դե ժամանակ փոխվում է։ Մենք բան կարող ենք հիմա դոմսը գնալ դեպքում, ընդհանրապես մեծ թվեր չեն ընդհանրապես, այս պահին հատկապես մենք էլ ցածր ենք պահում 4000 դրամ, չէ՞։ 16000 դրամ։ 16000, հա, 16000։ Հա, 16 է մարդ են։ Չէ, այս պահին գնարաչա։ Հա, ընդհանրապես 16 է, բարձր ասած հիմա 4000 է, գլոբալ այսօր վաղը գնելու դեպքում 2000-ով է կարողանում գնել, հողը կդնել ինքը ներքևը, ըստ հողմով արդեն դրեց, ըստ հողմով կարող ենք մտնել գրանցել, մերոնք կզանին ամեն ինչ գնել, ասեն 3 օրա կոնֆերանսը, դու ես մասնակցի, ինչ կարծիք ես 2000-ով։ Մի հատ գիրք խորտա միջև հարցի պատասխանել է, հանի գտել եմ։ Ցել։ Հա, ցել։ Էլիախու Գոլդրատ, Ջեֆ Կոքս։ Հա։ Այս գիրքը նպատակ ցել։ Այս գիրքը ես որտեղ եմ տեսել, չեմ հիշում այդտեղ տեսել։ Հնարավոր է, ինքը շատ հայտնի գիրք է, շատ պրակտիկ գիրք է, ինչ որ տենց, հա, դրա հասկանալ նկարագրում է։ Հիմա ինչ վերաբերում է քո կատարած աշխատանքի, դու հասկանում ես, դու վերցնում ես զրոական նիս, կտրում ես մարդկանց, մեծ գործ ես անում։ Այն մարդիկ, որոնք միջև քո մոտ գալը ոչ մի բան չէին անում, բացարձակով, այս տենց մարդ շատ կա, այդ լրիվ մուդա է։ Հա, դու ոնց որ գաս փորձես այդ մուտան մաքրես, դու հանում ես, կտրում ես, ասում ես շարժվեք։ Դե հիմա ոնց ես բրդում այդ քո մասնագիտական, ես դա չեմ կարա գնահատական տամ։ Հա, երևի լավ է ստացվում, որովհետև ինչ-որ մարդիկ շարժում են, չէ՞։ Եթե հա, իսկ շարժվելուց թե ոնց շարունակել, արդեն պետք է կիրառեն այն գիտելիքները, որը որ այդ ընթացքում դի ձեռքբերեն են, միանշանակ հասկանալի է, էլի։ Կարճ ասած հարցը փողը չէ, էլի, հարցը գիտելիքն է։ Իհարկե։ Հարցը իրականացնելն է։ Կարճ ասած հալ ինքը դրես հողը կարող գրանցվեք, ընդհանրապես եթե վեբինարը բրցնել ներքևը կդնենք այդ հողը, այդ ներքևի հողը կարող գրանցվեք, ոչ դրա կակ մասնակցեք։
Այսպես, հարցում ենք, հա, ոնց որ հարցում ենք։ Արտակ Պողոսյանի կողմից է հարցը. Ինչ է հետաքրքիր է ըստ ձեզ այս օրերին, այսպես ասած, նկարահանողների միավորող եւ ոլորտով հետաքրքրված նորապաշկայքը կաշխատի, թե ոչ մարդիկ իրենց ծառայությունն են առաջարկելու զբաղվելու արքու վաճառքով։ Իրականում դա ոչ մեկ չգիտի, մինչև չկատարի։ Իսկ ոնց կատարել, անընդհատ լավացնելով։ Ու չկատնեմ ոչ մի երևույթ, որը որ չհետաքրի մարդկանց, եթե գոնե մի հոգու հետաքրել ես, քերինագին հետաքրել ես, ինչ որ մի էմոցիա ինքը դրանից ստացել է։ Այդ նշանակման կարան է լինեն նաև մարդիկ, ում դա պետք կլինի, պրակտիկ կիրառելով իր մտք երևա արդեն ոնց է աշխատում։ Իրականում կախված է, թե ոնց կկատարես էլի այդ գործը։ Միշտ կա լավ ձևը, հենց ասեմ։ Անվերջ պետք է փնտրել եւ գտնել էլի։ Այդ այն ստանդարտը, այն բիզնես մոդելը, որը որ բերում է ստաբիլ եւ ավելացող եկամուտ, միշտ կա։ Մենք դրա փնտրտուքի մեջ ենք ու ինքը փոխվում է, դինամիկա։ Միջավայրը փոխվելուց ինքը փոխվում է, այսինքն դա այն բիզնեսը, որը այսօր բերում է լավ եկամուտ, չի կարա երաշխավոր լինի, որ վաղը նա կբերի նույն լավ եկամուտը։ Բայց դու կարաս ունենաս լավացումներ ըստ քո միջավայրի փոփոխության եւ միշտ ստանաս այն նույն HSBC-ն եւ 100 եւ ավել տարի աշխատող ֆիրմաների պատմությունն է դա ցույց տալիս, իրենք միշտ փոխվել են ժամանակի հետ։ Եթե ուրشادիր լինենք, նույնիսկ Հայաստանում էլ միշտ լավ աշխատել են այն բիզնեսները, որոնք որ փոխվել են ժամանակի հետ, ու դրա մեջ ոչ մի ամոթ բան չկա։ Ավանդապաշտությունը այդ այն ստանդարտներն են, որոնք որ լավն են, պետք է պահել։ Բայց միշտ կան ստանդարտներ, որ միջավայրի հետ է կապված, միջավայրը փոխվելուց դու էլ պետք է փոխվես։ Իսկ այդ փոփոխությունը դու կարող ես կատարել, օրինակ, օգտագործելով կայձանի գործիքները։ Շատ լավ էֆեկտ կտա։ Շատ լավ։ Ես սպանը միշտ էլ կամ լավ չհասկացա ծառայության ինչ իմաստն է խոսքի, եթե ինձ անցել է հարցը ինչ իմաստն է, բայց ամեն դեպքում ես կարող որ սկսես պետք է փորձել էլի հասկանալ, ինչ որ ձև գտեք, որ առանց շատ փող ծախսելու փորձել էլի, կամ եթե ստացվի ընդհանրապես առանց փող ծախսելու փորձել, դու այդ ժամանակը կորցրած չի, դա մուդա չի, որ դու ծախսում ես արժեք ստեղծելու վրա։ MVP ունես եք էլի, minimal viable product։ Հա։ MVP ունես եք ես դրա։ Հետո մեծացնելը, բազմացնելը արդեն ավելի տեխնիկական խնդիր է, բայց սկիզբը պետք է քիչ ռիսկային լինի իրականում։ Եթե չգիտես ինչի մասն է խոսքը։ Ну կան venture-ային գործեր, որոնք որ մի քանի հատ են ռիսկային վերցնում, ակնկալելով մեծ եկամուտներ, բայց չեմ կարծում, որ սա դրա մասին է, դրա համար արժի ավելի քիչ ռիսկով։ Հա։ Venture-ային։ Հա, իհարկե։ Դա ցույց ուղղոթի որ մեկի մոտ ստացվի։ Դե իրականում իրենք գիտեն, որ 5-ից 1-ը, 5-ից 2-ը միշտ աշխատում։ Կամ հա, էլի, նայած որ ոլորտում ինչ եկամտաբերությամբ ընդդեղել է գնում գրադացիա։ Մենք այդ շատ գործիքներ կա, որ Հայաստանում չենք կիրառում, նույն բիրժային գործիքները, բայց քիչ ենք կիրառում, որտեղ չկա ստանդարտիզացիա։ Դու գալիս ես, ուզում ես բիրժայում գրանցվես, թողարկես, քեզ ճանաչում են, քո բիզնեսին հավատում են, ուզում են ներդրվել, ուզում ես տարածես, գալիս են պայմաններ, որոնք որ ոնց որ չի բռնում, դու պետք է ադապտացվես։ Բայց եթե բոլորը անգլիից աշխատեին ստանդարտիզացված պայմաններով, երբ որ գալիս էր խոշորացման չափը ընդամենը, ավտոմատ անցնում են բիրժա։ Շատ հեշտ կարելի է դա կազմակերպել, եթե փորձել բիզնեսների աշխատանքը եւ դրանց ձևակերպումները ստանդարտիզացիա ենթարկել։ Նույն հարկերից խուսափելը ծիծաղելի երևույթ է իրականում։ Դու շեղում ես ստանդարտից, որ ինչ որ այս պահին ինչ որ բան խնայես, դու շատ ավելի շատ կորցնում ես։ Ավելի լավ է դու աշխատես քո աշխատանքով մաքուր սպիտակ 10 ուղումներ եղած համակարգին, եղած ստանդարտը փոփոխության ենթարկես ինքդ, ոնց որ դու անում ես քո միությունով, հավաքվում եք, գտնում եք, որ այս մի ստանդարտը չի համապատասխանում, սկսում եք ճնշել, որ փոխեն, ոչ թե նվնված թղթիա վատ կամ փորձես խուսափել դրանից։ Ինչքան այդ գործողությունները շատ լինեն, մեկը մյուսի վրա շերտ ավելանալով ահագին կբարձրացնեն։ Շատ լավ։ Ուրիշ հարցում ենք։ Հա, երևի ավարտական ինչ-որ խոսք ասես, ու ապրենք։ Կոչ մեր գործարարության զբաղվողներին կամ այն մարդկանց, ով ուզում է ովքեր ուզում են զբաղվել։ Շատ պարզ կոչ, տխրելու ոչինչ չկա։ Միշտ մեզնից է կախված, թե մենք ոնց կդասավորենք մեր հետագա գործողությունը։ Չեմ ուզում մենք սպասենք, թե ինչ է տեղի ունենալու հետո,
Ուզում եմ մենք ազդենք դրա վրա, թե ինչ է լինելու հետո։ Փոխենք մեր շրջակայքը, փոխենք մեր իրականությունը։ Միայն դեպի լավը։ Այդքան։ Շատ լավ, շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ Արչակ Նրասլանյան, մեր հյուրը, որ զբաղվում էր բիզնեսների արդյունավետության բարձրացմամբ, Kaizen տեխնոլոգիայի միջոցով, շնորհակալություն, որ մեր հետ էիք, գրանցվեք Ալիքին, այնտեղ ուզում ենք դրակարա գրանցեք նաև Կոնցենտրատին դեկտեմբերի 10-ին մոտավորապես, գրանցվեք Ալիքին, շուտով էլի կշարունակենք ես թեմաները բիզնես պատրաստումից առաջ եւ պատրաստումից հետո խորագրով։ Հաջորդ հյուրը ո՞վ է։ Զառան, որը հենց էս մինձ։ Այս թեմայով չի Զառան, այլ ուրիշ ունենք։ Բացի Կարեններ, չէ՞ ոնց որ Աբրիկոնի, հա։ Ահա։ Կարեններ Աբրիկոն ուղիների բրանդի։ Երորդ ընդհանրացնա Ֆերդի Նետվորքից, հա, հետաքրքիր։ Երորդ եթե արենք ճգնաժամային մենեջմենտի թեմայով, դա հետաքրքիր շատ կարող է։ Հետո կարևոր նալնելու Աբրիկոնը եւ այլն, այդպես նա որ ընդներ գրասեկալտին հետաքրքիր լինելու, այսօր համար էսկանա հաջողություն։